Ադրբեջանը լայն թափով լծվել է Լաչինի այլենտրանկային ճանապարհի կառուցման աշխատանքներին։ Հ հրաարակը գրում է. Սյունիքից մեզ հայտնում են, որ այլենտրանկային ճանապարհը, որը պետք է անցնի Տեղի Խնձորեսկի տարածքով, գրեթե ավարտին է հասնում։ Մոտ 1 ամիս առաջ էլ Խնձորեսկ համայնքի տակ ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքով ադրբեջանցիները հենակետ են դեղadrել։ Մի փոքր հեռու էլ մաքսակետ են կառուցում։ Այլենտրանկային ճանապարհի շինարարությունը նախատեսված է Երակոմ հայտարար Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից 2020 թվականի նոեմբերի 10-ին ստորագրված Եռակողմ հայտարարության 6-րդ կետում ասված է. Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե 2020 թվականի նոեմբերի 15-ը, Ադրբեջանի Հանրապետությանն է վերադարձնում Քելբաջարի շրջանը, իսկ ոչ թե 2020 թվականի դեկտեմբերի 1-ը, Лаչինի շրջանը։ Лаչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որը կապահովի Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ միեւ նույն ժամանակ Չիշոշափի քաղաքը Շուշին կ միdashednutian khagagapah arrakhelutyan vera haskogutyan tak kogmeri hamadzaynutyan arachika 3 tarum q voroshvi lachini mijantskov yertevekutyan nor yerthugu karutsman tsragire vor ek apahovi stepanakerdi yev hayastani michev qap hetagayum ait yerthugu pahpanman hamar rusakan khagagapah zorakazmi verategabashqmam adrebadzjani hanrapetututse yerashqavorume lachini mijantskov khagakatsineri transportayin mijotsneri yev berneri yertevekutyan anvtanngutse 2 ugutsyunerov ayl Տրանկային աշտանապարի մասին պատերազմից ամիսներ անց ադրբեջանական կողմը ակտիվ քննարկում էր։ Սոցցանցերում անգամ լուսանկարներ էին տեղադրում կատարած աշխատանքի մասին։ Ադ Համաձայն ադրբեջանական աղբյուրների, Լաչինի այլ entrankhain ճանապարհը սկսվում է Հայաստանի Սյունիքի մարզի Կորնիձոր գյուղից, անցնելու է Լաչինի շրջանի Գայգի Ավանով, Քինշենի, Նորշենի, Աղավնոյի կողքով և Լերների միջով հասնելու է Ստեփանակերտ։ Իսկ ինչ առավելությունների է փորձում հասնել Ադրբեջանը այդ ճանապար որ Լաչինի միջանցքն 안ցնում է հենց Լաչին քաղաքով, իսկ ռուս խաղաղապահների մի, մի մասը տեղակայված է շրջկենտրոնում։ Այլ ընդրանքային ճանապարհի շինարարության նպատակներից մեկն այն է, որ այն չանցնի Լաչինով։ Այդ պիսով Ադրբեջանը կարող է խաղաղապահերին դուրս բերել քաղաքից եւ ինքը դառնալ Հայաստանն Արցախին կապող միջանցքի տերն ու տնորենը։ Հենց այս նպատակով էլ ադրբեջանցիներն ակտիվ աշխատանքներ են տանում իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Դա հենց այն տարածքն է, որտեղ տո Նիկոլ Փաշինյանի բանավոր պայմանավորվածության արդյունքում դուրս եկան հայկական զորքերը եւ տարածքի նկատմամբ վերահսկողություն ստանձնեցին ադրբեջանցիները։ Այս հạtվացում աշխատանքները գրեթե ավարտին են հասնում։ Շուտով մտնենալու են Արցախի անցյուղերին, որոնցով պետք է անցնի այդ ճանապարը։ Այստեղ աշխատանքները պետք է իրականացնի հայկական կամ ռուսական կողմը։ Բաննային է որ Եռակողմ հայտարարության մեջ չի ամրագրվել, թե ո՞ր կողմն է իրականացնելու ճանապարի կառուցման ծախսերը։ Ադրբեջանը, ինչպես նշեցին ագրիրը այ ճանապարի կառուցման հարցում իսկ Արցախում սկսել են ճանապարի կառուցման աշխատանքները մեր հարցին Արցախի հանրապետության նախագահի գրասենյակից չցանկացան պատասխանել մեր տեղեկություններով ռուսական կողմը իր վրա է վերցրել այս հարցի ողջ պատասխանատվությունը mez asatsin որինչ այս պահը այլ entrankային ճանապարի կառուցման massով Արցախի հանրապետության իշխանություններին հանձնարարական չեն տվել ռուսական կողմն ամենից անելու է որ պահպանի իր ներկայությունը լաչինի միջանցքում ինչի այլ entrankը կը նշանակի ի Արցախը նվիրել Ադրբեջանին։ Այս պատճառով էլ Արցախի իշխանությունները հնարավորինս խուսափում են թեմային անդրադառնալուց։ Մենք փորձեցինք խոշորացված տեղ համայնքի ղեկավարից ճարզել իրենց համար տեսանելի են ադրբեջանական կողմի աշխատանքները։ Եվ ինչու են ադրբեջանցիները վերջերս հենակետ տեղադրել խնձորեսկի մոտ։ Սակայն համայնքի ղեկավարի փոխարեն հաջողվեց կապ հաստատել ավականու անդիմադիր անդամներից մեկի Մասիս Զեյնալյանի հետ, ով ապրելու երկիր քուսակցության ներկայացուցիչն է։ Զեյնալյանը հաստատեց հենակետ տեղադրելու մասին տեղեկությունը նաև տարակուսանք հայտնեց։ Բա ասում են խաաղության դարաշրջան են գացում, եթե ծացում եք, ինչու են մեր քթիտակ նոր հենակետ տեղադրել կամ ուզում նոր զորա mass սարքել։ Զենալյանն նասած, որ ակտիվ աշխատանքներ են տանում եւ ճանապարը գրեթե պատրաստ է։ Այդ ճանապարից մեկը գալիսա դեպի աղավնո, մի հատը գնում է Երևի ղափան, կորնիձորի տակով կամ խնձորեսք։ Ես չեմ կարող հաստատմնել, բայց երևում է։ Ասում են Ստեփանակերտի ճանապարեն Բերձորից հանում։ Աղ цаղ մնում է իրանց դրա մասին պիտի ադրբեջանը հստակ պատասխան տա դա, դամի սովորական ճանապարհ չի ասենք զինվորական ճանապարհ ոնց որ մեր Երևան աշտարակ մայրուղին է նույն ձևի մեծ մայրուղի են սարկում պատերազմից հետո եղала զինվորական ճանապարհ բայց հիմա հսկա ճանապարհ են գցել դա այն տարածքն է որ պատերազմից հետո մնաց իրենց ու հիմա ղիշեր ցերեք ճանճի նման աշխատում են զեյնալյանի խոսքով ճանապարհը գրեթե պատրաստ է եւ ցանկացած պահի կարող են կտրել լաչինը ասֆալտ տարած չի բայց պատրաստ է լավ գ

Արցախի հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունները նախորդին հանդես եկան հայտարարությամբ կոչանելով համահայկական մակարդակով ձևավորել համազգային համախմբում Արցախի ճակատագրին վերաբերող հարցերի շուրջ։ Պաստորա թերթը գրում է. Արցախի հանրապետության ազգային ժողովի արթարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը Փաստի հետ զրույցում արդարացրել է կոչին, խոսել նաև այն վտանգներից, որոնց արchev այսօր կանգնել է հայրենիքը։ Նա արդարացրել է նաև այս օրերին շրջանառվող որոշ թեզերի, դրանք չափազանց վտ խոսքով հնարավոր չէ շատ կարճ նկարագրել այն վտանգները, որոնք կան եւ цаռածել են այսօր։ Նա առաջնային խնդիրը համարում միասնականության բացակայությունը, որը հենց վերոնշյալ կոչի հիմքն է։ Եթե Հայաստան, Արցախ, Սփյուռք միասնությունը գործի, մենք բազմաթիվ խնդիրներ ու մարտահրավերներ շատ կարճ ժամանակում կհաղթահարենք եւ միասնական ջանքերով դուրս կգանք այս ծանր վիճակից։ Բայց միասնությունը միայն խոսքերով չէ, պետք է հետևեն գործողություններ, պետք է համախմբվել, ասել է գալստյանը։ Վերջինս շեշտել է հայ տան իշխանություններին, սակայն պետք է տարանջատել Հայաստանից։ Իդեմս Նիկոլ Փաշինյանի Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները փորձում են ձերկները լվանալ Արցախից։ Սա ներկայացնում են այն թեզերի ոք, թե իբր Արցախն ինքն է ուզում առանձնանալ։ Փորձում են մարդկանց մեջ տրամադրություններ սերմանել, թե իբր Արցախցիները ուզում են միանալ Ռուսաստանին եւ այլն։ Այս ու նմանատիպ թեզերն իրականում շատ վտանգավոր են։ Արցախը չի ուզում հրաժարվել Հայաստանից։ Մենք միշտ միասնական ճակատում ենք հանդես եկել։ Ամբողջ են երեք պատերազմ ենք անցել բայց մեր ապարտությունները սկսեցին այն ժամանակ երբ հայաստանի Ղարաբաղցի սևեր սպիտակներ նախկիններ ներկաներ տարանջատումների պարակտումների սկիզբ դրեցին ասաց նա հիշացնելով որ այս տարանջատումներն ու պարակտումները շարունակվում են նաև Արցախում մասնավորապես սկսվեցին հատկապես այն ժամանակ երբ 2020 թվականի մարտի 30-ից հետո Արցախի հանրապետության նախագահը հայտարարեց թե ովքի ընդունում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը դավադիր ուժեր Իսկերբ Հայաստանից անդիմադիր քուսակցություններ ժամանեցին։ Արցախը չընդունեց ներկայացուցիչներին։ Անդրադառնալով միշարք այլ թեզերի Գալստյանը հավելել է. եթե Հայաստանում տանում են այն դիծը, թե լավ չեք ապրելու, քանի որ ունենք Արցախի խնդիր եւ փորձում են իրենց քաղաքականությունը վարել ու գործնեությունը ծավալել, հենց այդ թեզի շուրջ ապա data կեղծ օրակարք է։ Բացի այդ, այս իրավիճակում խոսում են Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին, չկարողանալով բացատրել, որ դա Արցախի ինքնորոշման հետ որևէ առնչություն չուն Ինչպես եմ պատկերացնում խաղաղության պայմանագիրը այս պայմաններում։ Թող այդ իշխանական թևերից մեկը դուրս գա ու հանրությանն ասի. մենք խաղաղության պայմանագիր ենք կնքելու, ուր նշված է լինելու, որ օրինակ Արցախն անկախ է, ինքնորոշված է կամ Հայաստանի մաս։ Չգիտեմ ո՞նց են այդ խաղաղության պայմանագրում միմյանց մի տարածքային ամբողջականությունը ճանաչելու, շրջանցելով Արցախի խնդիրը։ Ոչ ոք չի կարող պատկերացնել, բայց իրենք այդ մասին խոսում են։ Ու եթե դա կեղծ չէ, ապա թող հրաપરાկ այնորեն ասեն, թե ինչպ գործընթացը։ Նա շեշտեց, որ իրականում ոչինչ չեն ասում, ինչի արդյունքում պարզապես մտահոգիչ խնդիրների առաջ են կանգնում։ Այս համատեքստում անդրադառնալով նաև Վերոնշյալ կոչում Հայաստանի կողմից Արցախի անվտանգության երաշխավոր լինելու պարտականության ամրագրման կարևորության, Գալստյանն ընդգծեց, որ դրանք միայն խոսքեր չեն։ Ճիշտ է, Հայաստանի հանրապետությունը Արցախի հայության անվտանգության եւ ազատության երաշխավորն է, ինչն ամրագրված է հստակ պայմանագրով։ Իրականում ակնկալիքները ոչ թե իշխանությունների համայն հայությունից են երբ ժողովուրդը կհասկանա որ արցախը ոչ թե բեր է այլ արժեք այս իշխանությունները չեն կարող ժողովրդի կամքին հակառակ շարժվել փորձելով միավորել հասարակությունը մենք կկարողանանք հաղթահարել մեր առաջ ծառացած այս մարտահրավերները եզրափակել է դավիթ գալստյանը ադրբեջանը շարունակում է իր ոչ կառուցողական ցոլելա wołը եւ ագրեսիվ ռետորաբանությունը վերջինս ակնհայտ հավակնությունները դրսեւորում հայաստանի հանրապետության ինքնիշան տարածքների նկատմամբ եւ այդ ամենն ուղեկցում տարած աշխջանի պատմությունը կեղծելու դատապարտելի ֆայլերով։ Պաշտոնական Բաքուն իր հորինած պատմությունը փորձում է իրացնել միջազգային հարաբերություններում տարբեր փաստաթղերում ցzetեղելով 100-ը ադրբեջանի հորինած տեղանունները, գրում է Հայաստանի հանրապետությունը։ Ադրբեջանի նման հանդուգն պահվածքի պատճառն առաջին հերթին այն է, որ հայկական պետությունները դիվանագիտական էթիկայի նորմերին հետևելով միջազգային հարաբերություններում չեն օգտագործում բուն հայկական տարածքներում ձևավորված ադրբեջանի բոլոր շրջան ների իրական հայկական տեղանունները։ Հայկական կողմը չի շեշտում, որ ներկայիս Ադրբեջանը հայկական հայտակարան, ուտիկ, Արցախ, Սյունիք, Վասպուրական նահանգների 3 տասնյակը ղերազանցող գավառներում է արհեստականորեն ձևավորվել։ Ցանկության դեպքում հայկական տեղանունների հիշատակումով կարելի է ցածկել այսօրվա Ադրբեջանի ամբողջ տարածքը, գրում է Հայաստանի Հանրապետությունը։